Բարի երեկո, Կրկին Եթերում Մարդկային գործոնն է եւ այսօր շատ նուրբ հարց են քննարկելու, որովհետեւ ինչպես վարվեն ծնողները այն պարագային, երբ ստանում են սեռական դասերակցության հետ կապված որևէ հարց, հաճախ կարմրում են, շիկնում են եւ հենց երեխաները, դեռահասները, պատանիները բախվում են այս հարցին, խնդրին, որովհետեւ այն ինֆորմացիան, որը չեն ստանում ծնողներից կամ գուցե դպրոցից, փորձում են փնտրել ինտերնետում տարբեր տարատեսակ ֆիլմերի շնորհիվ են փորձում լրացնել իրենց գիտելիքների բացը եւ սա միշտ չէ, որ բերում է լավ արդյունքի։ Ահա այս թեման ենք այսօր քննարկելու, ուստի սկսում ենք մեր պատանի հյուրերից, հրավիրում ենք սիրով Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի 12-րդ դասարանի աշակերտ Մերի Շարոյանին եւ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի 12-րդ դասարանի աշակերտ Ավետիս Հարությունյանին։ Բարի երեկո։ Նախ մենք ասում ենք, բարձրաձայնում ենք այսօրվա խնդիրը, թեման սեռական դասարակությունն է, բայց հետաքրքիր է, ինչ եք դուք պատկերացնում այդ աստվածի ներքո։ Մերի։ Ըստ ինձ սեռական դաստիարակություն դա միայն սեքսի մասին խոսելը չէ, այս սեռական դաստիարակությունը մի ամբողջական համալիր է, որ կարող է իր մեջ ներառել եւ քո իդենտիֆիկացիայի, քո սեռի իդենտիֆիկացիայի հարցերը, կարող է ներառել նաեւ այնպիսի խնդիրներ, ինչպիսիք են հոգեբանական խնդիրները, որ ըստ ինձ պակաս կարևոր չի ֆիզիոլոգիականից։ Եթե ոչ այսօր առաջնային դիրքերում է։ Շնորհակալություն, իսկ դուք Ավետիս։ Ես կարծում եմ, որ սեռադասերակությունը, սեռակրթությունը այդ ամենակարևոր դասերից մեկն է, որ երեխային դեռ մանկուց պետք է տրվի, այսինքն լավ կլինի, որ ծնողների միջոցով երեխաները լրացնեն։ Դուք մատուցվի։ Հա, ծնողները դասերակեն իրենց երեխաներին, որովհետև եթե երեխան չի ստանում սեռական դասերակություն, իր մոտ ինչ-որ մի բաց է, չեմ ասում, որ հետագայում պետք է այդ բացը լրացվի, բայց քանի որ ծնողը չի տալիս այդ սեռակրթությունը, երեխան ստիպված է լրացնումը փողոցի միջոցով, շրջապատի միջոցով եւ ամենավատ տարբերակը դա ինտերնետն է։ Շնորհակալություն Ավետիս, մեր խորագիրն էլ դրա մասին է, սեռական դասերակություն թե ավանդական ինքնուսուցում։ Սեռադասերակությունը շատ կարեւոր է երեխաների համար, որովհետեւ դա այն միջոցն է, որ կարող է կանխել հետագա սխալ սեռական կողմնորոշման, սեռական շեղումների եւ կուլտուրայի բացակայությունը սեռական կյանքի։ Դա նույնպես։ Շնորհակալություն Ավետիս, հարցը պարզ է, թույլ տվեք ներկայացնել մեր այստեղ գտնվող ներկա հյուրերին, նախ առաջնայեր բժիշկ սեքսապատոլոգ, Երևանի պետական բժշկական համալսարանի սեքսոլոգիայի ամբյուրի դասախոս Վրեժ Շահրամանյանին, բարի երեկո։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի Մարգարիտ Սարգսյանին, բարի երեկո։ Այս կողմում Գուրգեն Մարգարյանի անվան համար 94 ավակ դպրոցի տնօրեն Տիկին Սուսաննա Վարդանյանին ողջույն եւ 109 ավակ դպրոցի կենսաբանության ուսուցչուհի Մարգարիտա Խաչատրյանին, բարի երեկո։ Վրեժ, ինչ ասել է սեռական դասարակություն։ Նախ ես հաճելիորեն զարմացա, երբ լսեցի իդենտիֆիկացիան։ Այո, սեռական իդենտիֆիկացիայի մասին եւ մնացյալ այլ հարցերի մասին մեր երիտասարդների հնչեցրած տարբերակները, սա խոսում է այն մասին, որ փնտրողը գտնում է եւ այս դեպքում լավ է, որ գտել են ճիշտ բնորոշումները։ Վատը, երբ որ համացանցի դարձյալ թեթև ձեռքով սխալ պատկերացում են կազմում։ Սեռական դաստիարակությունը մարդու ընդհանուր դաստիարակության անբաժանելի մասն է։ Սեռական դաստիարակությունը ընդհանրապես սեքսի մասին զրույց չէ։ Դա մարդու դաստիարակության անբաժանելի մասն է, որն նպատակաուղված է երեխաների, դեռահասների, պատանիների, ինչու՞ չէ ամուսնական զույգերի մոտ խելամիտ վերաբերմունքի ձևավորմանը սեռական կյանքի եւ սեռական առողջության նկատմամբ։ Եվ ի վերջո, եթե մենք սովորում ենք պատմություն կամ սովորում ենք ենթադրենք աչքի կառուցվածքը, ապա ինչու պետք է չսովորենք սեռական։ Բնականաբար, եւ ինչու լռենք կամ ինչու անընդհատ հիմնավորենք, թե ամոթ է, երբ որ խոսքը մեր իսկ առողջության ինչ-որ մի մասնիկի մասին է։ Ուղղակի պետք է ճիշտ վերաբերմունք եւ ճիշտ պատկերացում ստեղծել այս հարցի վերաբերմունքի։ Շնորհակալություն, դիմենք տարեց ավակ մասնագետներին, որոնք տարիքի բերումով նաև գործի բերումով շատ են առնչվել հենց այս խնդրին։ Մեր ժամանակ, իմ ժամանակ, երբես դպրոցահասակ էի, իսկապես ամոթ էր համարվում կենսաբանության այն առարկաները, երբ անդրադառնում ենք անատոմիայի հենց այդ բաժնին, մասնավորապես սեռական օրգանների հետ կապված, եւ երբեք ես չեմ հիշում որևէ մեկը դպրոցում այդ դասն անցներ։ Երբ ընդունվում է աշխատանքի դպրոց, առաջի հարցը կենսաբանության ուսուցչուհի հենց դա էր. Արդյոք դուք բաց եք դասավանդելու այդ թեման, անցնելու եք, թե ոչ։ Ես ասացի, իհարկե անցնելու եմ, որովհետև համարում եմ կարևորագույններից մեկը։ Ճիշտ ասացի, եթե պետք է իմանաս կառուցվածքը ամբողջ օրգանը, ինչի չիմանաս մնացածը։ Բայց այսօր հարցը այլ կերպ է դրված։
Սերական դաստիարակություն ասելով այսօր կրթությունը կա հիմնական դպրոցում, բոլորս էլ գիտենք, կան դասաժամեր, որոնց ժամանակ երեխաները սովորում են, բացի անատոմիայից, բացի կենսաբանություն, կենսաբանության մասնաճյուղից, անատոմիայից, սովորում են նաև այլ դասաժամերի ընթացքում, բայց դա քիչ է։ Ես գտնում եմ, որ սերական դաստիարակությունը հոգեբանական լուրջ խնդիր է։ Այսօրվա երիտասարդը դաստիարակվելով այն ստանում է դաստիարակությունը ոչ միայն դպրոցում, որ մեզ ասում են հիմնականն է, ոչ միայն տանը, այլ նաև ավելի շատ համակարգչից, ինչը վտանգավոր է։ Իսկ կրթել նշանակում է դաստիարակել վաղվա երիտասարդ, վաղվա հայր, կրթել նշանակում է դաստիարակել վաղվա մայր։ Ես այդպես եմ մտածում։ Եթե դու ուզում ես սերական դաստիարակություն կրթել, դա չի նշանակում, ճիշտ ես ասում աղջիկս, որ վերաբերվի դա այն հարցին, որի մասին դուք խոսում եք եւ բոլորը վախենում են, ոչ։ Իհարկե դա վերաբերվում է ավելի շատ բարոյահոգեբանական կրթությանը։ Շնորհակալություն Տիկին Խաչատյան, Տիկին Սուսաննա, արդյոք մեր ավանդապաշտությունը ոչ լավ դրսևորմամբ այս դեպքում երբեմն չի նպաստում այս գործընթացի զարգացմանը, զարգացման կանխմանը։ Իհարկե, նպաստում է, եւ ճիշտ ասած ես կարծես թե մի քիչ լավն եմ տեսնում, որովհետեւ այսօր ծնողներն ավելի ժամանակակից են, քան մեր ծնողները, եւ մեր ժամանակ, երբ որ խնդիրը դրվում էր սեռական դաստիարակությանը, այսօր շատ ու շատ ընտանիքներում գովելի է այդ փաստը, որ ընտանիքներն իրենք են նախաձեռնում այդ խնդրի մասին խոսել իրենց երեխաների հետ։ Թեպետ բացի դա, կա ընտանիք, ցավոք սրտի, որը չկա, ասենք, հայրը չկա այդ ընտանիքում։ Բացը կա, միանշանակ կա, եւ կան ընտանիքներ, որ հայրն էլ մայրն էլ կան, սակայն խնդիրը միևնույն ընտանիքում չի քննարկվում։ Բնականաբար դպրոցը ունի իր անելիքը։ Դպրոցը մանկապարտեզ ընդհուպ, ես կարծում եմ, որ ունի անելիք, որովհետեւ սեռական դաստիարակություն ըստիս նաեւ սեռական հիգիենա է, մակրություն է, դաստիարակություն ընդհանրապես։ Ես կարծում եմ, որ այսօր դպրոցում դա միայն ոչ միայն կենսաբանության կամ առողջ ապրելակերպի դասաժամի ընթացքում է ուսումնասիրվում, կան առարկաներ, որոնք կարծես ինտեգրված հիմունքով նաև անդրադարձ են անում այդ կոնկրետ սեռական դաստիարակությանը կամ ասենք սեռական կյանքին։ Անգամ Եղիշե Չարենցի դանթեական առասպելը ընթերցելիս շատ գեղեցիկ հատվածներ կան, որ պատերազմական դաշտում երևում են մերքա մարմիններ, եւ երեխաները, երբ որ այդ հատվածն անցնում է, երեխաները կարծես ամոթով են նայում իրար, որովհետեւ կամ քմծի ծաղ են տալիս։ Այս ամենը նշանակում է, որ դեռ երեխաները շատ պատրաստ չեն այդ ամենին տեսնելու։ Եվ ես կարծում եմ, որ այո, դպրոցն ունի անելիք, եւ դպրոցը առողջ ապրելակերպ, կենսաբանություն առարկան դասաժամերին պետք է շատ ավելի լուրջ մոտեցում ցուցաբերի։ Շնորհակալ եմ, մեր ազգային մենտալիտետը, մտածողությունը անշուշտ շատ մեծ դերակատարում ունի այս հարցին, եւ հաճախ ծնողները, նորից եմ ասում, ասելով, որ ավանդապաշտ են եւ ընտանիքում պետք է չխոսեն ամոթ երևույթների մասին, փակում են թեմաները, որոնց պատճառով երեխաները փորձում են գտնել իրենց հուզող բոլոր հարցերի պատասխանները լրիվ այլ տեղում։ Մենք ունենք ինտերնետային տեսանյութ, որը մեր լրագրողների արածը չէ, ես առաջարկում եմ այս պահին դիտել, եւ ներողություն ենք խնդրում ոչ պրոֆեսիոնալ նկարահանման համար, համեցեք։ Իհարկե այն պատկերն է, ինչը երբեմն տեղի ունենում թեկուզ նույն հանրակրթական դպրոցների տանիքում, ընդ որում երբեք ուսուցիչները սրա մասին չեն էլ կարող իմանալ, որովհետև մարդ չէ, կարող է լինել ամենտեղ, կամ շենքերի, բնակելի շենքերի տանիքներում, կամ ինչևից է։ Վրեժ, նախ եւ առաջ իհարկե ցավալի է, որ մեր առօրյայում նման տեսարաններ են դեռևս ապրում։ Մեծ մասը նմանատիպ վարքագծի գալիս է ընդհանրապես այդ խնդիրների մասին չխոսելուց,
վարագուրելուց, արատավոր լրելուց, երբ որ արդեն սկսում է սեռական զարգացումը, հասունացման շրջանը, շատ դեպքերում արդեն, երբ որ դեռահասը գոնե մի քիչ ինքնուրույնություն է ձեռք բերում և ազատություն է սկսում համտեսել, շատ դեպքերում մենք ինքներս ականատես ենք լինում նման ոչ առողջ վարքագծի, որը հետագայում վերածվում է լուրջ շեղման, կարող է հանգեցնել լուրջ ինչպես սեռական, այնպես էլ հոգեբանական խնդիրների։ Այդ իսկ պատճառով իհարկե շատ դեպքերում այդ անհասկանալի լռելը, որը երբեմն նույնիսկ չի հիմնավորվում, թե ինչու լռել, երբ որ դեռահասը ունի իր տարիքին, իր առողջությանը վերաբերող հարց, կարող է հանգեցնել բավականին լուրջ հետևանքների։ Դա մի կողմից, մյուս կողմից, նման դեռահասները, իսկ հետագայում արդեն երիտասարդները, որպես կանոն նաև ունենում են շփվողականության խնդիր հակառակ սեռի հետ, այսինքն խուսափում են հետո հանդիպումներից, ծանոթություններից, իրենց մոտ նկատելի է որոշակի պարփակվածություն, ներամփոփվածություն, ավելի վարքագծի մեջ նևրոտիկ տարեր են նկատվում։ Ինչու, որովհետև տանը այդ մասին չեն խոսում, հարց հղելու դեպքում հարցը անմիջապես կասեցվում է, կամ շատ դեպքերում ասում են հարցրու, եթե ավելի փոքր է, հարցրու, ասենք, պապիկից կամ որևէ մեկ այլ ազգակցից, եւ դեռահասները իրենց հարցերի պատասխանները այս տեսահոլովակների տեսքով գտնում են համացանցում և արտատպելով այն, ինչ իրենք տեսնում են կամ կարդում են, հետո դա ցավոք սրտի առօրյայում սկսում են այդ ամեն ինչը ցուցաբերել։ Շնորհակալություն Վրեժ, ուզում եմ նշել նաև, որ մշակույթների տարբերության արդյունքում այն, ինչ հրամցվում է թե ինտերնետի, թե հեռուստատեսության միջոցով, նույն սովորական տեսահոլովակը կարող է լինել կրկին սեռական գրգռիչ, որը հետագայում սխալ կերպ օգտագործվի կամ վատ արդյունք տա։ Իսկ ինչ է կատարվում մարզերում կամ Երևանից դուրս գտնվող բոլոր քաղաքներում։ Ներկայացնենք մեր հաջորդ հյուրին՝ Զորակի Մոնթե Մելքոնյանի անվան միջնակարգ դպրոցի տնօրեն, կենսաբանության ուսուցիչ Տիգրան Բաբախանյանին։ Հրավիրենք։ Բարի երեկո։ Պարոն Բաբախանյան, մենք այս հարցին կանդրադառնանք անմիջապես կարճատև դադարից հետո։ Շատ դպրոցներում ուղղակի ուսուցիչները գալիս էին, ասում էին, այս թեմաները չեն կանցնում անցանք հաջորդ թեմային միանգամից։ Ընդհանրապես ուսուցչի պոզիցիան չէ, տանը մայրը պիտի խոսի երեխայի հետ։ Այդտեղ կներեք, բայց սեռական դասարակությունը այդքան չի խոսում, ինչքան ընդհանուր դասարակությունը։ Ու իմ կարծիքով այստեղ խնդիրը հասարակության կաղապարային մտածողության մեջ է։ Պետք չի այդքան շատ սևեռվել դպրոցում սեռական դաստիարակություն անցնել։ Շնորհակալություն Մարդկային գործոնն այսօր անդրադառնում է սեռական դաստիարակությանը կամ ավանդական ինքնուսուցման, ինչպես որ մենք մի քիչ իհարկե առողջ սինիզմով նշել ենք։ Նախ կխնդրեի ասեք, ինչպիսին է իրավիճակը ձեր դպրոցում, Մոնթե Մելքոնյանի անվան միջնակարգ դպրոցում, եւ որպես կենսաբանության ուսուցիչ արդյոք տեսնում եք փոփոխություն թե սիստեմի եւ թե մտածողության մեջ ընդհանուր։ Չէի ասի, որ երեխաների կամ ընդհանրապես սիստեմի մեջ շատ մեծ փոփոխություններ կա, կյանքը գնալով զարգանում է, բան չունեմ ասելու, բայց իրականում այո, որոշակի տեխնիկայի զարգացման, ամեն բոլոր ոլորտների զարգացումների հետ կապված նրանց արդյունքում ինչ որ փոփոխություններ լինում են եւ արդեն թե երեխաների թե մեծերի մոտ հետաքրքրությունների ոլորտը ավելի շատանում է եւ ավելի բանիմաց են դառնում, բայց շատ դեպքերում, եթե խոսքը վերաբերում է սեռական դաստիարակությանը, երեխաներին պետք է մի քիչ նրանք ավելի առաջ են անցնում իրենց հետաքրքրությունների շրջանակներում, քան նրանց մատուցվում է։ Պետք է շատ լուրջ մոտեցում ցույց տալ այս հարցին։ Նախ պիտի հասկանանք, ինչ է նշանակում սեռական դաստիարակությունը դպրոցում, որտեղ սեռական դաստիարակություն ասելով շատ-շատ մեծ բան կարող ես հասկանալ երեխաների համար, այլ է ավագ դպրոցում, միջին դպրոցում, այլ է տանը լրիվ ուրիշ բան է, որովհետև կան այնպիսի բաներ, որ տանը մայրը պիտի երեխա, աղջիկ երեխայի մասին է խոսքը, պիտի սովորացնի դպրոցում, ուսուցիչը, կենսաբանության ուսուցիչը դեռևս այն ժամանակա հատվածը չի, որ կարողանա նրան ինչ որ բան ասել։ Ես ինքս անձամ իմ փորձից կարող եմ ասել,
դասի ժամանակ աղջիկ երեխան, որի մոտ առաջին անգամ սկսվեց դաշտանային ցիկլը, ես ներողություն եմ խնդրում, երեխան շատ խառնված դասից դուրս եկավ, գնաց, մնացած երեխաներն էլ, որոշ աղջիկներ գիտեին, հասկացան ինչի մասն էր խոսքը, իսկ տղաները ընդհանրապես չգիտեին, դա ինչ է, գուցե պետք էլ չէր իմանային, բայց այդ երեխան պատվել էր տուալետում եւ իր մամային էր ուզում, չգիտեր ինչ էր կատարվում իր հետ։ Մինչև այդ բնականաբար երևի չի հասկացել, չի իմացել այդ երեխան խոսքի ինչի մասին է։ Ուզում ասեմ, սա կենսաբանության ուսուցչի պոզիցիան չէ, կամ ֆիզկուլտուրայի ուսուցչի, ընդհանրապես ուսուցչի պոզիցիան չէ։ Տանը մայրը պիտի խոսի երեխայի հետ։ Կարծում եք, որ սա ուսուցչի ուսուցիչն էլ կարող է, ես կենսաբանության ուսուցիչ եմ, բայց 11-12 տարեկանում ես երեխային չեմ էլ դասավանդում։ Չեմ դասավանդում, որովհետև հիմա արդեն կենսաբանությունը քիչ ավելի բարձր դասարաններում են աստում։ Հասկանալի հարց է, պարոն Բաբախանյան, շատ շնորհակալ եմ, մերի անցել եք դուք որևէ սեռական դասարակություն կամ որևէ առարկա, որը ձեզ ենթադրենք հայտնաբերում է, թե ինչպեսին է ձեր մարմինը, պատմում է, ցուցադրում է կամ ճանաչում եք։ Ընդ որ առաջին անգամ այդ նման գլուխներ ներառված էին կենսաբանության դասագրքի մեջ 8-րդ դասարանում, եթե չեմ սխալվում։ Կոնկրետ իմ դպրոցում այնպես ստացվեց, որ մենք անցանք, բայց ինչի՞ եմ ասում այնպես ստացվեց, որովհետև ես գիտեմ, ասենք ընկերներից հետ շատ եմ խոսել, որ շատ դպրոցներում ուղղակի ուսուցիչները գալիս էին ասում էին, այ այս թեմաները չեն կանցնում, անցանք հաջորդ թեմային միանգամից։ Շնորհակալություն։ Մարգարիտ, հետաքրքիր է, ինչպես է դրվածքը Մխիթար Սեբաստացիում եւ ձեր տեսակետը հենց այս հարցի կապակցությամբ։ Նախ ես կարծում եմ, որ այստեղ միայն կենսաբանության խնդիրը չէ։ Այստեղ, ասենք, հարցեր հնչեցին, որ ես զարմանում եմ, օրինակ երիտասարդ է, չի կարդում 20-րդ դարի, 21-րդ դարի գրականություն։ Չէ՞ որ գրականությունը, արվեստը, մշակույթը այսօր բաց է։ Ու եթե դու ծանոթանում ես մշակույթին, կարդում ես լուրջ գրականություն, ասենք, չես կարող կարդալ Մուրակամի ու նման խնդիրների չանդրադառնալ, կրթականց շեմը, երբ որ բավարար է լինում, երբ որ այդ շեմը բավարարվում է, որոշակի հարցադրումներ արդեն վերանում են։ Կարևորում եմ իհարկե սեռական դաստիարակությունը, բայց դրատակ իրոք պիտի ձևակերպենք ինչ ենք հասկանում, որ տարիքում ինչ ու ով է ի վերջո դասավանդում, ինչ ծրագրով ենք դա մատուցում։ Ես լիովին համամիտ եմ եւ կրկին վերհիշեցի իմ մանկությունից մի փաստ, երբ ուզում էի կարդալ Դյումա Որդու կամ Էլիազար Տիկինը եւ իմ շատ սիրելի հարևանուհին կիներ դասախոս էր, որից խնդրել էի այդ գիրքը, ասաց, որ ինձ համար դեռ վաղ է։ Ես իհարկե գտա գիրքը, կարդացի եւ մեջը լիքը էմոցիաներ կային ինձ համար այն ժամանակ ոչ այդքան հասկանալի։ Արդյոք պետք է կարողանանք շերտազատենք եւ դպրոցներում, ավակ դպրոցներում դա արվում է թե ոչ։ Ինչպես է հիմա մատուցվում սեռական դասարակություն ասվածը, Տիկին Սուսաննա։ Ավակ դպրոցում ես կարծում եմ, որ ավելի լուրջ պետք է լինի մոտեցումը եւ սեռական դասարակության մասին պետք է խոսեն մասնագետները։ Դրա համար կարելի է, այո, շատ ճիշտ է, ոչ էլ ներերեցում, ոչ էլ մարմնակրթության ֆիզկուլտուրայի ուսուցչի մասին է խոսքը։ Ես կարծում եմ, որ կարելի է այդ առողջ ապրելակերպ դասընթացի ժամանակ հրավիրել, չգիտեմ, բուժ աշխատող պարտադիր, որն ավելի մանրակրկիտ եւ ավելի գեղեցիկ ճիշտ տարբերակով կներկայացնի։ Ընդրագույն առաջարկ, հենց նոր ուզում եի հարցնել, Վրեժ, դուք ստացել եք առաջարկներ որևէ հանրակրթական դպրոցից գնալ ավակ դպրոցում սորող երեխաներին պատմել, բացատրել, գուցե ինչ որ վարպետության դաս անցկացնել։ Ստացել եմ եւ արդեն մի քանի տարի է, ինչ Անանյա Շիրակացու անվան կրթահամալիրում անց է կացվում սեռակրթություն դասընթացը, կազմված է ծրագիր, որը ընդգրկում է մոտավորապես գրեթե այն հիմնական թեմաները, որոնք պետք են ավակ դպրոցի աշակերտների համար։ Բաժանված են դասընթացները, անց են կացվում առանձնացված աղջիկների եւ տղաների համար, սակայն կան թեմաներ, որոնք նույնիսկ ցանկալի է, որ միասին անցկացվեն եւ որպեսզի առաջանա ընդհանուր քննարկում։ Եվ մենք պարզել ենք նաեւ արձագանքները, կարծիքները, ու կարծիքները եղել են շատ դրական, թե շաբաթական մեկ անգամ են անցնում, ընդ որում սկսած ամենահասարակ թեմաներից, սեռական համակարգի անատոմիան, ֆիզիոլոգիան, եւ հիմնական մատուցվում ամենաանհրաժեշտ թեմաները, անցնելով տարիքային փուլերով, հոգեբանական փոփոխությունները, սեռական հասունացումը, սեռական հիգիենան, սեռավարակները, ինչպես պաշտպանվել անցանկալի հղիությունից, ծնող երեխա հարաբերությունները, բարոյական հոգեբանական մթնոլորտ, այսինքն մի ամբողջ ծրագիր է կազմված, որը անց են կացնում մասնագետները, եւ պետք է նշել, որ
այս առումով իհարկե ես որպես մասնագետ չեմ ողջունում այն տարբերակը ներկայիս, երբ այդ զգույշ եւ անչափ կարեւոր թեմայի մասին խոսում է բնավ իհարկե չնեղացնելու ֆիզկուլտուրայի ուսուցիչներին, խոսում է մասնագետը, որը չունի վերապատրաստում համապատասխան։ Վերապատրաստում հոգեբանական առումով, ֆիզիոլոգիական եւ կրթական, ասեք պան Պապախյան։ Ներողություն եմ խնդրում, շատ համեմատ եմ Վրեժի ասացի հետ, ոչ միայն վերապատրաստում անցած, դա էլի բաց է Վրեժ ջան, որովհետեւ բոլոր ֆիզկուլտուրայի ուսուցիչները անցել են վերապատրաստում եւ տալիս են առողջ ապրելակերպ դասընթացը, որը ոչ մի արդյունք չի տալիս։ Տալիս է արդյունք դեպի վատը։ Ես համոզված եմ։ Մեր ժամանակ ֆիզկուլտուրայի ուսուցիչները տալիս են միայն ֆիզկուլտուրա եւ վազք եւ մենք ընդգնում ենք ու ոչ թե։ Ես չգիտեմ ինչի ընտրվեց ֆիզկուլտուրայի մասնագետը, հաստատ համոզված եմ գուցե ոչ թե ես կենսաբանության մասնագետ եմ դրա համար եմ ասում, կարծում եմ որ ամենամոտ կանգնածը կենսաբանության մասնագետն է, եթե չկա այնպիսի հնարավորություն Անանյաս Շիրակացու կրթահամալիրի դպրոցի նման կամ մեկ ուրիշի նման, որ կարողանա բժիշկ սեքսոպաթոլոգ հրավիրել Հայաստանում, պատկերացրեք կան 1400 հատ դպրոց, քանի մասնագետ կարող են հրավիրել, որտեղից հրավիրեն եւ ոնց կարող են գնալ հնարավորությունները չիների մասնագետ։ Հարցեր են, որոնց պատասխանները մենք այսօր վերջում չենք ստանա, բայց գոնե կբարձրաձայնենք։ Ունենք տեսանյութ կրկին սիրողական, որը անմիջականորեն առաջում է այս խնդրին, համեցեք։ Լուսյան, մասին չեմ դիմանա, ես հիմա քեզ եմ ուզում։ Լավ, լսի, կարաս դարսում այն ստան ես տղոտներ հաշտես ասեմ։ Լուրջ եմ ես մասրով ուզում եմ։ Լուրջ եմ ասում, ես ձեր կողմ ես ու գիշով չէի քնում, բան։ Հետո, վիպրատրով էի յոլակնում, ես որ որոշ ես ես անգերց։ Սա երկրորդ տարբերակներ։ Ես իհարկե զարմանում եմ ներկայիս սերունդի համարձակություն ասեմ, անմտություն ասեմ, գուցե անկրթություն ասեմ, ամենայն դեպս չգիտես արդեն լավ է թե վատ, որ այսպիսի ազատություն կա ճակերտների մեջ։ Տիկին Մարգարիտան, առողջայն։ Երիտասարդը, երբ պատանին դերահաս է, երբ դառնում է պատանի, նա լուրջ խնդիրները առաջ է կանգնում հոգեբանական, որտեղ սերահասուն է դառնում, և այստեղ բոլորին համար հայտնի է, որ սերական ցանկություններ են առաջանում։ Սերական ցանկություններ առաջանում են, բայց ամուսնանում է նա 25-30-35 տարեկան հասակում։ Կամ ներեցեք ընդհատելուց համար հաճախ 21 տարեկանում ամուսնանում են, որպեսզի բացահայտեն իրենց օրգանիզմը։ Գոնե այդպես։ Ցավալի փաստ է։ Իսկ ինչ պետք է լուծում տալ այդ խնդրին։ Սա է հարցը։ Ըստ ինձ, իհարկե դա իմ կարծիքն է, նման դեպքերում իհարկե սերական դաստիարակությունը շատ կարևոր է, շատ կրթել և հոգեբանական ուղղվածություն տալ դրան, ավելի կարևոր է։ Դաստիարակել այդ շեղել այդ երեխաներին, ես շեղումը տալիս եմ ինչ իմաստով, մարմնավարձական շեղում, կրթական շեղում լինի դա, լինի այնպես, որ երեխան հասունանա, նոր արդեն իսկապես պատրաստ լինի սեռական կյանքին, պատրաստ չեն լինում, այդտեղից էլ գալիս են այդ բոլոր շեղումները։ Երեխան, որը դառնում է դերահաս, հոգեբանական խնդիրներ ունենալով, հասունանալով, նա կոնֆլիկտներ է հաճախ ունենում, որտեղ ինքնահաստատման պահն է գալիս։ Ինքը սերահասուն է, մտածում է մեծ է, արդեն ամեն ինչի ունակ է։ Իրականում այդպես չի, պետք է երեխային հասկացնել, որ դու դեռ մեծ չես, ամեն ինչ կարող ես անել, բայց դեռ հասուն չես այդքան, իսկ դրա համար իսկապես պետք է լուրջ հոգեբանական զրույցներ ունենալ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ նշել, որ այս տեսանյութը մենք շատ սեղմ էինք ներկայացրել, հաշվի առնելով եթերային էթիկան եւ ի վերջո հաշվի առնելով այ աղջիկների փաստը, որ չվնասենք որևէ կերպ։ Այն բոլոր հարցերը, որոնք ծագում են ձեր գլխում, վստահ եմ 11 տարեկանից, գոնե 10-ից, հա։ Այդ հարցերի պատասխանները ումից էիք ստանում կամ ստանում էիք արդյոք։ Անձամբ ես փոքր տարիքից սկսել էի էրոտիկ գրականություն կարդալ, միշտ իմ համար հարցեր, հա, մեր տանը կային գրքեր, որոնց չէր կարելի ձեռք տալ ու առավելիս կարդալ, դրանք ինչ-որ նենց մի հատված մեն, որ չէին երևում, ինձ համար միշտ հարցեր, ինչ չի կարելի այդ գրքերը կարդալ ու երբ որ տանը մարջելում, ես փորձում էի իմանալ, թե ինչն է տեղ, որ չի կարելի կարդալ ու աստիճանաբար հասկանում էի այդ ինչա, կարդալը շատ է օգնում ու գրականության միջոցով, որ դա փոխանցվում է դրաս պատանուն, այդպես ինձ թվում է ավելի ճիշտ է, քան ինտերնետի միջոցով, հա, ինչպես մենք տեսանք տեսանյութում, որովհետև
Անդառնալով տեսանյութին, այդտեղ կներեք, բայց սեռական դասյարակությունը այդքան չի խոսում, ինչքան ընդհանուր դասյարակությունը եւ հասարակ մակարդակը, որովհետեւ եւ մի բան էլ կա, հա, եթե ասենք թե նկարել դա նկարել են, հա, ինչ որ սխալ քայլ են արել, բայց այդ դեպքում ինչ են ներբեռնել համացանց, ինչ են տարածել դա։ Այս այստեղ արդեն կխոսի բժիշկ սեքսապաթոլոգը որպես շեղում։ Բրեժ։ Ինչ վերաբերում է համացանցում տարած այդ տեսակի նյութերի ներբեռմանը, տարածմանը, դա դեռ չարյաց փոքրագույնն է, դրան ավելանում են այն բոլոր ցնցող վերնագրերով հոդվածները, որոնք գրեթե ամենօր հեղեղանման 10 միջոց կնոջը բավարարելու համար է, եւ բայց գիտես պահիր քեզ ինչ ես անել դա։ Հայաստանը ներկրվել կես տոննա կուսաթաղան։ Եվ ցավոք սրտի դա դառնում է մի ակնթարթում, դառնում է մի ստեղծում է լարված մի վիճակ, երբ որ լրագրողական դաշտն է ակտիվանում, սկսում են այդ հարցը քննարկել, դարձնելով այն ընդհանրապես որպես այդպիսին օրվա հիմնականում ամենաշիկացած թեման եւ բևեռելով հասարակության ուշադրությունը։ Վրեժ, մեկ հարց, արդյոք այդ շիկացած թեմաները բևեռում են ուշադրությունը, թե արդյոք հասարակությունը ունի սեռական, չասեմ դասյարակության, գուցե սեռական կյանքի պակաս ինչի պատճառով սևեռվում է նրա ուշադրությունը, ենթադրենք թե ինչպես 10 միջոցով, 10 քայլով, չգիտեմ ինչ անել։ Չէ, եթե, տեսեք, եթե նյութերը լինեն խմբագրված, զտված, մասնագետի աչքով անցկացված, խնդրեմ, ողջունելի է նույնիսկ։ Այսինքն, եթե ձեր Facebook-յան էջում մենք տեսնում ենք տարբեր բժշկական վերնագրեր եւ հոդվածներ, որոնք ըստ էության կարող են շատերին շահագրգռել, դրանք արդեն մասնագիտական ուսումնասիրությունն անցած տարբերակներ են, որոնք առաջադրվում են իրենց պացիենտներին։ Ես իմ էջում դնում եմ միմիայն իմ հեղինակային նյութերը, երբեք անհասցե ու անհայտ հեղինակի նյութեր չեմ դնում, որովհետև ես պատասխանատու եմ դրա համար։ Կամ ասենք ցնցող վերնագիրը, ինչպես պահպանել կուսությունը, բայց ստանալ հաճույք։ Այո, նմանատիպ եւ ցավոք այդ մեր երիտասարդները, դեռահասները այդ նյութերը ամենաշատն են կարդում։ Ես ձեզ ասեմ, ամենավատը, որ դեռահասության տարիքը վաղուց անցած մարդիկ են կարդում, ովքեր ունեն 8 երեխա եւ ավելի։ Մենք արտատև դաթարից հետո կշարունակենք այս թեման։ Ու իմ կարծիքով այստեղ խնդիրը հասարակության կաղապարային մտածողության մեջ է։ Պետք չի այդքան շատ սևեռվել դպրոցում սեռական դաստիարակություն անցնել։ Սեռակրթություն, սեռական կրթություն կամ դասյարակություն, ահա այս է այսօրվա թեման, մարդկային գործոնն է եթերում, ավետից ավելացնելու բան ունեիք։ Շեշտելով, որ մենք շեշտեցինք գրականություն, պարտադիր չի հենց միանգամից Միլլեր կարդալ, կարելի է պետք չի։ Պետք չի, հա։ Կարելի է սկսել ինչ որ ավելի թույլ, ավելի քիչ բաց տեսարաններով ստեղծագործությունից, օրինակ կարելի է Կուելո կարդալ կամ Մարկես, ինչ որ ավելի հա, ինչ որ ավելի քիչ բաներից, հետո աստիճանաբար ավելի նոր սկսել արդեն Միլլեր կարդալ ու հետագայում ավելի մանանալ էրոտիկ գրականության մեջ ու հասկանալ դա որպես գրականության ժանր։ Հիմա բոլոր երիտասարդները հիմա նայում են հերոստատեսությամբ, նայում են եւ ասում են. իսկ ո՞րն է այդ տարիքը։ Ես այդ տարիքում եմ գտնվում, 10 տարեկան երեխան հանգիստ կարող ասել, ես գտնվում եմ այդ տարիքում։ Դե հիմա ավելի երիտասարդ ասել է, չէ՞, տարիքը։ Հիմա ասեք, սկսած երեխան սկսում է արդեն հետաքրքրել իր մարմինը, չէ՞, ու ինքը ցանկանում է իմանալ իր մարմնի ամեն մի օրգանի, ամեն մի մասի գործառույթը։ Ավետիս դու կարծում ես, որ 3 տարեկանից սկսած պետք է դասերական։ 3 տարեկանից պետք չէ, բայց պետք է գոնե ավելի փոքր տարիքից սկսել տրամադրել, որ ամեն ինչ մի անգամից ինչ իրան չտրվի ու ինքը այդ ժամանակ ինչ որ կորցնի իրեն։ Հա, թե կոս։ Մի հարց եմ ուզում տալ, արդյոք չենք համարում, որ օրինակը եւս բաղկացուցիչն է սեռական դասյարակության։ Ա առանձին թեմա։ Խոսքը ընտանեկան, ենթադրենք ընտանիքում մարդիկ, դե երեխա է, չէ՞, ցանկացած պարագային տեսնում է, ենթադրենք մայրը հղիացավ, երեխա ունենում ու ասենք, եթե մենք չասենք, որ արագիլն է բերում կամ կաղամբից պատահաբար գտանք մեր շնորհքով երեխային, այլ փորձենք ինչ որ կերպ մեկնաբանել դա։ Տարիքի համար հարց հնչեցվեց, որ տարիքից ընդհանրապես երբ որ երեխան սկսում է արդեն հետաքրքրվել, դա էլ համարվում է սեռական դաստիարակության մեկնարկը։ Երբ որ երեխան սկսում է հարցնել ամենահասարակ հարցերը,
ինչպես եմ ես լույս աշխարհ եկել կամ որտեղից եմ ես, դա արդեն հենց այն մեկնարկն է, որին պետք է ծնողը պատրաստ լինի։ Ամենահասարակ եւ ինչ որտեղ նույնիսկ կարող է պատրաստել արդեն երեխային, ցույց տալով հղի կանանց, հա, մեծ որովայնով։ Եվ անպայման իհարկե բերելով առողջ օրինակներ, որ ոչ թե ինչ-որ թրջուն է իրեն բերել, կամ ինչ-որ մեշոկ պապին է հիմա նոր ժամանակակից օրինակներով են արդեն հանդես գալիս, մեշոկ պապին կամ չգիտեմ այլ։ Բայց հետո այդ նույն մեշոկ պապին վախի գործոն է առաջացնում։ Վախի գործոն է։ Այլ հակառակը, որ մոր փորիկից ես դուրս եկել, ծննդատանն են քեզ ծննդա բերել, առողջ օրինակներ բերել, որպեսզի երեխան հետո փողոցից, եթե ասենք այդ պահին ծնողը խապեց, լավ, մի կերպ հարցը փակեց, բայց չէ որ այդ երեխան փողոց է դուրս գալիս, իր ավակ, այսպես կոչված չակերտավոր ընկերներից իմանում է, ընդ որում շատ գրհիկ տարբերակով իմանում է այդ ճշմարտությունը եւ հետո հիասթափվում ծնողից, իսկ ծնողը այդ տարիքում իր ամենահիմնական հենասյունն է եւ ընկերը։ Շնորհակալություն Վրեժ, Ավետիս, եթե ես չեմ սխալվում, դուք ստեղծագործում եք։ Եվ մի քիչ որոշ էրոտիկ տարժեր, չասենք ժանրի ստեղծագործություն, տարժեր կան։ Սա արդյոք ձեր կարդացած գրականության ազդեցությունն է, թե ուղղակի ձեր նախասիրությունը։ Գրականության ազդեցությունը այդքան չի ասի։ Ես առասարակ ստեղծագործում եմ, ունեմ պատմվածքներ, բայց վերջին պատմվածքից մեջ փորձեցի ինչ-որ էրոտիկ տարրեր, տեսարաններ ու տերմիններ մտցնել փորձելու համար։ Հայերենում արդյոք հայերեն, գիտեք, հայերեն ճիշտ է, մի քիչ այնպես չի հնչում, հա, ոնց որ հնչում է օրինակ անգլիական գրականության մեջ, բայց հետաքրքիր ինձ հասարակության կարծիքը, հա, ինչպես կարձականքեն, օրինակ, եթե չեմ սխալվում, այդ աղջիկ գրել էր, որ շատ խոժան պատմվածքը ու ինքը այնքան է ազդված, որ հիմա չի կարող գնալ քնելու։ Հետո էլի կար գրած էր ապուշություն, հետո մյուսը գրել էր շատ լավներ, հետաքրքիր շարունակություն կա, այսինքն իրար հակասող շատ կոմենտներ կային։ Նկատի ունեք, որ ամեն մարդ հասկանում էր ըստ իր զարգացածության։ Հա, ու հետաքրքիր այն էր, որ պատմվածքի սկզբում ես նշել էի 18+ վերնագրից հետո ճակերտների մեջ։ Երկրորդ ես ուզում էի ասել, չէ, սա իհարկե սա ցենզուրան է, որ ես դա փորձի համար եմ արել, եւ ամենասկզբում մինչեւ պատմվածքը նշել էի, որ անչափահասների կարդալը ցանկալի չէ, քանի որ պատմվածքում առկա են էրոտիկ տարրեր, տերմիններ ու տեսարաններ, բայց դա մեկա կոմենտերում էլի անչափահասներն էին։ Բնական է, տեսել լինի։ Հա։ Շնորհակալություն Մերի, կարդացել եք Ավետիսի ստեղծագործությունը։ Ոչ միայն Ավետիսի։ Հետաքրքիր էր։ Ոչ։ Եվ մի բան հավելեմ, որ չտեսակ ոնց ասած ոչ։ Այդ օրը ես ունեցել էի մոտ 8000 դիտում իմ բլոգում, առաջին անգամ այդքան մեծ թվով մարդիկ էին այցելել։ Ու այդ իմ համար աբսուրդային էլի, հենց էրոտիկան խորացրու Ավետիս ջան, 16000 կդառնա, ավելի շատանա։ Ես ուզում եմ անդրադառնամ այդ հարցին գրականությունից ինչ որ, եւ ուզում եմ մասնագետից ճիշտ պատասխանը գուցե ակնկալում եմ ստանալ։ Այ խոսվեց շատերի կողմից, խոսվեց, որ երեխաները սեռական դաստիարակությամբ պիտի ստանան նաև գրականությունից, չգիտեմ որտեղ էրոտիկ տարրեր կան, ես չեմ հասկանում, ուղեղից մեջ չի տեղարում, ոնց պիտի ստանան այն գեղեցիկ գրականությունը, երբ որ այդ հեղինակը գրել է դրա մասին, ինքը պատկերացնելով կամ գուցե իր կյանքից ունեցած փորձը գրականության մեջ գեղարվեստորեն նկարագրելով, ինչ դաստիարակություն պիտի ստանա երեխան, եթե կյանքում հանդիպելու է ավելի գրհիկ, ավելի վատ, ավելի չստացված իրական կյանքի ինչ-որ բանը կամ տեսնելու որոշում, որ երեխան պետք է գրեհիկը չստացված ու նայել է լինելու, նայել է լինելու։ Եթե ասում ենք մենք գրականության մեջ գեղեցիկ տարրեր ենք տեսնում, պետք է երեխային մասնագետի օգնությամբ, կարծում եմ, ճիշտ ուղղվածություն բերել։ Չեմ կարծում, սեռական դաստիարակություն կարելի է ստանալ, իհարկե կարելի է կարդալ, ոչ միայն գրականությամբ, բայց նաև գրականությամբ։ Քիչ։ Մարգարիտ, ուզում եք ավելացնել։ 21-րդ դարի գրականությունը վաղուց արդեն գեղեցիկը չի պատկերում այդ ավանդական չափանիշների շրջանակում, ու ասել, որ 21-րդ դարը չի ստեղծում գրականություն կամ արվեստ, ու խուսափել դրանից։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք դասընթացից, համամիտ եմ, դասընթաց լինի, բայց արդյոք մենք այդ դասընթացով կարող ենք արգելել, որ չնայեն ինտերնետային վիդեոները, չօգտվեն։ Մենք պիտի սովորեցնենք պարզապես սովորել, օգտվել, եղած ճիշտ օգտվել, ճիշտ օգտվել, ոչ թե անգրագետ ձևով օգտվել, այլ ճիշտ ձև օգտվել, այն ինչ որ կա, չէ՞ որ հրաշալի է, երբ որ բաց է, հրաշալի է, երբ որ ամեն ինչ, ամեն ինչից կարելի է օգտվել, հասանելի է,
դա կարելի է օգտագործել ի նպաստ մեր երիտասարդության։ Ես այդպես եմ կարծում։ Շնորհակալություն։ Ես հիշեցի նաև Կոբո Աբեի կին ավազներում ստեղծագործությունը, որը նույնքան ունի էրոտիկ տարեր ոմանց համար, բայց ես այնտեղ տեսել եմ այն էսթետիկա։ Այո, Տիկին Սուսան։ Նազանի ջան, որ դա ընդհանուր դաստիարակության խնդիր է։ Այո։ Ես այդպես եմ կարծում։ Արդեն այն տեսահոլովակի ժամանակ աղջիկները խոսում էր ոչ միայն սեռական, այլ ընդհանուր դաստիարակության պակասի խնդիր։ Սեռական դաստիարակություն այսօր երիտասարդները ստանում են գրեթե ամենուր և պետք է վերցնեն և գեղարվեստական գրականությունից, և արվեստից, և քանդակագործությունից, և նկարչությունից, արվեստի բոլոր ճյուղերից։ Իսկ ամենակարևոր բանը, որ մեր հասարակությունը ևս այսօր պետք է ողջունի երեխաների ցանկության աստիճանը շեմը գնահատելով, ընդառաջի երեխաների։ Մենք ունենք հանդիսասրահից հարց, համեցեք։ Ես ինքս լինելով ապագա մայր, պատրաստ եմ երեխային դաստիարակել, թեկուզ ամենափոքր տարիքից սեռական դաստիարակությամբ, ու իմ կարծիքով այստեղ խնդիրը հասարակության կաղապարային մտածողության մեջ է։ Շնորհակալություն։ Եվ մենք երբ խոսում ենք ընտանիքից, ես հիշեցի բազմաթիվ դեպքեր, երբ արդեն հասուն 35 տարեկան որդուն կարող է մայրը տանել սեքսապաթոլոգի մոտ, դա արդեն երևի այդքան էլ նորմալ բան չէ, որովհետև այդ տարիքում երևի երեխան կամ մեծ տղամարդ ինքնուրույն պետք է իր ուղին հարթի։ Եվ ուղին հարթի, եւ դա հենց դա այդ օրինակը եւս վառ ապացույցն է սխալ սեռական դաստիարակության, երբ որ տղային զրկում են ինքնուրույնությունից, դաստիարակում են կախյալ որպես այդպիսին, բնավորության գծերը առնականության ու կանացիության չեն հստակեցվում, եւ բավականին հասուն տարիքում ծնողի ուղեկցությամբ, այլ հարց, եթե ծնողը խորուրդ տա, որ դիմի, բայց ոչ հորդորով, ճիպոտով եւ այն դեպքում, երբ որ արդեն ամուսնացած է, ամբողջ գերդաստանով հանդես գան սեքսապաթոլոգի մոտ, որպեսզի պարզեն խնդիր կա թե ոչ։ Զույգը պետք է նախ եւ առաջ լինի տեղեկացված, երկուսն էլ առանձին-առանձին, եւ խնդիր ունենալ դեպքում առանց ամբողջ գերդաստանի մասնակցության դիմի մասնագետի։ Շնորհակալություն։ Մերի երիտասարդների դի խոսքով հերը սամփոփենք, ինչ դժգոհություններ եւ առաջարկներ։ Շատ հետաքրքիր կարող է լինել, եթե հենց սեռական դաստիարակություն, սեռական կրթություն անունով դասընթաց լիներ դպրոցում, ասենք լիներ թեկուզ 1 կամ 2 ամիս, եւ այդ դասընթացին ներառվեն եւ կենսաբանության, եւ գրականության, եւ շատ այլ ոլորտների ուսուցիչները, որոնք կգային, կբացատրեին ամեն տարբեր տեսանկյունների, ցույց կտային հարցը, որպեսզի աշակերտների, դերահասների մոտ ճիշտ մոտեցում ձևավորվեր։ Ամենակառուցողական առաջարկը հնչեց, համամիտ եք, պարոն Բաբախանյան։ Ես համամիտ եմ որոշ առումով, իհարկե դպրոցը կարծում եմ բավարար է լավ մասնագետ ունենալու համար, եւ պետք չի այդքան շատ սևեռվել դպրոցում սեռական դաստիարակություն անցնել, պետք է շատ զգուշ լինել այդ հարցում, ճիշտ մոտեցում ցույց տալ, այն եղածը հիմա ինչ որ կա 8-րդ դասարանում, 10-րդ դասարանում արդեն մտցվել է առողջ ապրելակերպի այդ շրջանակներում, եթե այդ ամենը, չգիտեմ, մեր բժշկական համալսարանը, եթե համագործակցի կրթության նախարարության հետ եւ որոշակի մի ծրագիր մշակի, դա մտցվի դպրոց, կարծում եմ մասնագետները, թեկուզ հենց կենսաբանության ուսուցիչները կարող են այդ շեմը հաղթահարել եւ երեխաներին ճիշտ ուղղության վրա տանել, եւ ելի եմ կրկնում, շատ զգուշ եմ։ Շնորհակալություն բոլորիդ այսօր մասնակցության համար, ես կավարտեմ միայն կարճ ամփոփմամբ։ Այս թեման իսկապես շատ զգույշ քննարկման թեմա է եւ պետք է լինել հետևողական, որպեսզի հանկարծ սխալ տեղ եւ այլասերման չտանի, ինչը շատ վտանգավոր է, բայց միևնույն ժամանակ պետք է հորդորել թե մեդիային, թե ԶԼՄ-ներին եւ թե գրողներին, որոնց գրքերը չեն մնում սեղաններին, այլ փնտրվում են, բացվում են եւ հաճախ այնտեղից էլ ստանում են որոշակի ինֆորմացիա։ Այս առումով Հայաստանում դեռ շատ բաց տեղեր ունենք, փորձում ենք բարձրաձայնել, որպեսզի լրացնենք այդ բաց տեղերը։ Կհանդիպենք, այս ամենի հիմքում է մարդկային գործոնը։ Մինչև պոլիկլինիկայում 1000 դրամ չեն վճարում, նրանց ինսուլինը պարտադիր ամենամիջ չեն վճարում։ Հիվանդը բնակիչը կարող է գալ պոլիկլինիկա, ինքը արդեն մտածված, տրամադրված, որ դի դեղը չստանա, պետք է կռիվ անի եւ գնա։ Ես պոլիկլինիկայի ծեղորակային բաժինն եմ ուզում զանգարեմ։ Պոլիկլինիկայի ծեղորակային բաժինն է, բայց դեռ ընտանտերը ես երկրից չեմ ստացել։ Միանշանակ առողջապահության նախարարությունը դեղերի բաշխումը չի զբաղվում, դա ուղղակի գերատեսչական վերահսկողություն է իրականացնում դեղերի բաշխողների նկատմամբ։